Մի բան, որ իսկապես ինձ շատ է դուր գալիս Ջերմուկում, դրանք գրեթե ամեն քայլափոխին հետաքրքիր արված արձաններն են, եւ հատկապես մայրությանը նվիրված, հա, որտեղ անդադ, այսպես ասած, խորհրդանշում են արձանները հայ կնոջը, հայ մորը։ Ցավոք սրտի մենք շատ ենք հեռացել մեր արմատներից եւ մոռացել ենք, որ ժամանակին աշխարհի քաղաքակրթության, ուրեմն արշալույսներին, երբ մենք իսկապես հզոր էինք եւ ինչպես Խաչիկ Դաշտենցը կասեր, օ, հեթանոս թե մնայինք եւ իսկապես պաշտում էինք մայրությանը եւ փառք մեր դիցերին, Վահագնին, Արամազդին եւ իհարկե Աստղիկ, Անահիտ եւ Նանե մեր դիցուհիներին։ Մենք մի օր կվերադառնանք մեր արմատներին եւ իսկապես պետք է ընդունենք, որ մեր դիցամայր, ուրեմն Անահիտի եւ մյուսների, ուրեմն արձանները պետք է լինեն ամենուր, որովհետեւ դրանք խորհրդանշում են մեր գաղափարախոսությունը եւ արտահայտում են սերը դեպի մայրություն։